Ես կարծում եմ, որ Պուտինը շատ փորձառու եւ խոհեմ մարդ է եւ շատ գլոբալ է նայում հայ-ռուսական հարաբերությունները եւ գլոբալ առումով խնդիրներ չի տեսնում եւ ես համաձայն եմ նրա հետ, ինքը անկեղծ է։ Ինչ վերաբերում է առանձին տարբեր ոլորտներին, այստեղ խնդիրներ կան, ու այստեղ խնդիրները ոլորտային լուծման կարիք ունեն, այլ ոչ թե երկրի ղեկավարների միջամտության։ Այսինքն գլոբալ առումով, այո, հայ-ռուսական հարաբերություններում ոչինչ հարաբերությունները ոչինչ չի սպառնում եւ սա է Պուտինի գնահատականը եւ բնական է, որ ներքին խողովակներն են, ներքին, այսինքն ներքևի խողովակներն ու մարմինները, նախարարությունները, գործակալությունները, որոնք էլ որ դրանք լինեն, պետք է ավելի ակտիվ աշխատեն ռուսական կողմի հետ, որպեսզի բոլոր այն դժվարությունները, անվստահության որոշակի մթնոլորտը կապված որոշ անձանց հետ, որոնք նշանակվել են տարբեր պաշտոններում հեղափոխությունից հետո, նրանց նկատմամբ չկա Ռուսաստանում վստահություն, բայց դա գլոբալ հայ-ռուսական հարաբերությունների վրա չի անդրադառնում։ Կարծում եմ Պուտինի ասած այնպես է եղել։ Իրականում համաձայն եմ պարոն Սարգսյանի հետ, այնպես են գաղափարներին, որ հայ-ռուսական հարաբերությունների խնդիրը պրոբլեմ չկա ու Պուտինը դա անկեղծ էր ասում, որովհետև չմոռանանք, որ ոչ միայն մեր շահերից է բխում Ռուսաստանի հետ ռազմական գործընկերությունը, այլ նաև Ռուսաստանի շահերից է բխում։ Ռուսաստանին շահերից բխում է, որ Հայաստանը լինի ռազմական գործընկեր։ Եվ ինչպես ինքը ասեց, ոչ միայն տարածաշրջանում, այլ աշխարհով մեկ։ Եվ ինքը ազնիվ անկեղծ ասում է, այդ հարաբերությունների ու մեր սեփական շահերի համար մենք ամեն ինչ էլ անելու ենք, որ այդ հարաբերությունները լավը լինեն։ Չենք պատրաստվում ոչ վատացնենք, ոչ էլ այնքան հավատացել, որ Սմիչկին թազա բաներ անենք։ Հակառակը պետք է միայն աշխատենք դեպի լավացնելը։ Անկեղծության խնդիրը դե կա եւ պետք է այդ ձևով ընթերցել իրան, հա, որ նաեւ մենք ունենք շահեր եւ չմտածեք, որ մենք շահեր չունենք։ Հա, որովհետեւ շատ ժամանակ տարածվում է, լի դե առանց մեզ Հայաստանը ի՞նչ է լինելու։ Այդ դա չի, իրանք էլ իրենց շահեր ունեն, առանց Հայաստանը Ռուսաստանը այն Ռուսաստան չի, որը կա։ Դրա համար այդ շահերի դաշտի մեջ ընկալման խնդիրը պետք է փոխենք։